Հարգելի ուղդիրներ, այս տեսագրությամբ դուք կարող եք ծանոթանալ H2 պաշարիչների ֆարմակոկինետիկ առանձնահատկություններին։ Տեսագրության շրջանակներում դուք ծանոթանաք դեղերի ներմուծման ուղիներին, կենսաձևափոխման մեխանիզմներին, արտազատման ճանապարհներին և փոխազդեցությանը այլ դեղերի հետ։ Սկսենք ներմուծման ուղիներից։ H2 պաշարիչների հիմնական ներմուծման ուղին պերոսն է, այլ կերպ մարսողական ճանապարհը։ Հնարավոր է նաև ներերակային ներմուծում շթային կամ կաթիլային եղանակով։ Այս առումով նիզատիդինը բացառություն է, քանի որ այն ընդունվում է միայն մարսողական ճանապարհով։ Նշանակման հաճախականության և սննդի հետ կիրառման վերաբերյալ տեղեկատվությանը կանադառնանք H2 պաշարիչների կլինիկական կիրառումը տեսանյութում։ Միայն հավելենք, որ դեղերը ցանկալի է կիրառել սննդի ընդունումից կես ժամ առաջ։ Բոլոր դեղանյութերի համար առկա են OTC, այն է առանց դեղատոմսի դուրս գրվող, և դեղատոմսային դեղաձևերը։ Դա կախված է դեղաչափերից։ Ցածր դեղաչափերը հնարավոր է ձեռք բերել առանց դեղատոմսի, իսկ ահա բարձր դեղաչափերի դեպքում անհրաժեշտ է դեղատոմս դուրս գրված բժշկի կողմից։ Այժմ քննարկենք դեղերի ներծծման առանձնահատկությունները և անդրադառնանք կենսաձևափոխմանը։ H2 պաշարիչները էնտերալ ճանապարհով ընդունման դեպքում արագ են ներծծվում աղիներից։ Ցիմետիդինի, ֆամոտիդինի, ռանիտիդինի համար կենսամաճելիությունը կազմում է 40-80%։ Վերջինները ենթարկվում են առաջին անցման կենսաձևափոխման լյարդում։ Ցիմետիդինը կենսաձևափոխվում է ցիտոքրոմ P450 ֆերմենտով, որոշ չափով պաշարելով այդ ֆերմենտը։ Ի տարբերություն նախորդ 3-ի, նիզատիդինը բացառություն է։ Այն չի կենսաձևափոխվում լյարդում և ուստի կենսամաճելիությունը անցնում է 90%-ից։ Պլազմայում առավելագույն խտությունը հասունանում է դեղերի ընդունումից 1-3 ժամ հետո։ Ստամոքսում սննդի առկայությունը դեղերի ներծծման վրա էական ազդեցություն չի թողնում։ Հարմարսողական ճանապարհով ներմուծման դեպքում կենսամաճելիությունը կազմում է 90-100%։ Դեղանյութերի մոտ 2/3-ը հեռանում է անփոփոխ վիճակում երիկամներով, կծիկային ֆիլտրացիայի և սեկրեցիա եղանակով, որոշ մասը արտազատվում է նաև լեղու միջոցով կենսաձևափոխման ժամանակ։ Բոլոր միացյունների համար տեղին է ասել, որ կիսադուրսբերման ժամանակը մեծանում է երիկամային անբավարարության դեպքում։ Ուստի երիկամային անբավարարության ժամանակ անհրաժեշտ է կատարել դեղաչափի վերանայում։ Այն հիվանդները, ում մոտ առկա է միայն լյարդի անբավարարություն, դեղաչափի վերանայման կարիք չունեն։ Դեղերն անցնում են ընկերքով և թափանցում են նաև կրծքի կատ։ Ուստի խորուրդ չի տրվում նշանակել հղիներին և կերակրող մայրերին, չնայած որ ցածր դեղաչափերի կիրառությունը ի հայտ չի բերել թունավոր ազդեցություն պտղի վրա։ Դեղերի հիդրոֆիլ լինելու պատճառով ուղեղարյունային պատնեշով թափանցելությունը շատ թույլ է, բայց այնուամենայնիվ շատ հազվադեպ հնարավոր է կենտրոնական ազդեցության այնպիսի կողմնակի էֆեկտներ, ինչպիսին են օրինակ գլխապտույտը, կոորդինացիայի խանգարումը, քնկոտությունը և հալյուցինացիաները։ Այժմ անդրադառնանք H2 պաշարիչների փոխազդեցությանը այլ դեղերի հետ։ Քանի որ այս դեղերը նվազեցնում են թթվայնությունը, հակացուցված է համակցել այնպիսի դեղանյութերի հետ, որոնք ակտիվանում են թթվային միջավայրում։ Այսպիսի դեղանյութերից է հանդիսանում կետոկոնազոլը, որը, ինչպես գիտենք, հակասնկային պրեպարատ է։ H2 պաշարիչների և կետոկոնազոլի համատեղ կիրառման ժամանակ հակասնկային ազդեցությունը մեծ հավանականությամբ տեղի չի ունենա։ Սա կարևոր է, օրինակ, եթե բժիշկն իրականացնում է Helicobacter pylori eradication հակաբակտերիալ պրեպարատներով, և 7-օրյա կուրսի վերջում նշանակում է նաև կետոկոնազոլ որպես հակասնկային դեղամիջոց։ Դեղանյութերի հետ փոխազդեցության առումով ամենաակտիվը ցիմետիդինն է, քանի որ այն, ինչպես նշեցինք, կարող է պաշարել ցիտոքրոմ P450 իզոֆերմենտը։ Այն դեղանյութերը, որոնց կենսաձևափոխման համար ցիտոքրոմը կարևոր է, չպետք է զուգորդել ցիմետիդինի հետ։ Այնպիսին են, օրինակ, այսպիսի դեղանյութեր են համարվում, օրինակ, թեոֆիլինը, լիդոկաինը, ֆենիտոինը, քվինիդինը և վարֆարինը։
Ranitidine առավել նվազ է, ընկճում P450-ը, իսկ հաֆամոտիդինը եւ նիզատիդինը կարելի ասել գործնականում չեն ընկճում։ Մյուս կարևոր ֆարմակոկինետիկ փոխազդեցության թիրախը արտազատումն է։ Ցիմետիդինը եւ ռանիտիդինը ընկճում են հակառիթմիկ պրեպարատ պրոկաինամիդի արտազատումը 44%-ով, բայց հաֆամոտիդինը այդպիսի ազդեցություն չունի։ Այս հարուսակում դուք տեսնում եք դեղերի ֆարմակոկինետիկ պարամետրերի համեմատական բնութագիրը։ Ինչպես տեսնում ենք, այս ցուցանիշները միմյանցից տարբերվում են, սակայն, ինչպես արդեն նշեցինք, կլինիկական առումով հնարավոր է ընտրել այնպիսի դեղաչափեր, որոնք կապահովեն աղաթթվի երկարաժամկետ եւ արդյունավետ ընկճում։ Այսպիսով ամփոփելով առանձնացնենք կարևոր ֆարմակոկինետիկ առանձնահատկությունները, որոնք դուք պետք է հիշեք։ Առաջին H2 պաշարիչները կիրառվում են եւ մարսողական եւ հարմարսողական ճանապարներով։ Երկրորդ H2 պաշարիչները ունեն տարբեր կենսամաչելիություն եւ օժտված են ազդեցության տարբեր ուժով, այդ իսկ պատճառով կիրառվում են տարբեր դեղաչափերով։ Երրորդ H2 պաշարիչների դեղաչափը ենթակա է վերանայման երիկամային անբավարարության ժամանակ դուրս են գալիս հիմնականում երիկամներով։ H2 պաշարիչները զգուշությամբ անհրաժեշտ համակցել որոշ պրեպարատների հետ, եւ հինգերորդ H2 պաշարիչների համար առկա են առանձնահատումսի եւ դեղատոմսով դեղաձևերը։